Բարև ձեզ, դուք դիտում եք առանց խալաթին, ես Տաթևն եմ Առաքելյան։ Տարածված կարծիք կա, թե վիրաբուժությունը և հատկապես պլաստիկ վիրաբուժությունը տղամարդկանց մենաշնորհ է, բայց ինչպես ցանկացած ոլորտում, այստեղ ևս կանայք կարծրատիպեր են կոտրում և ապացուցում, որ գեղեցկությունն էլ ավելի ակնահաճո է, երբ կնոջ մատն է խառը։ Հենց այստեղ գեղեցկության, առողջության ու ներդաշնակության խաչմերուկում առանց խալաթի բացահայտելու ենք պլաստիկ վիրաբույժ Աննա Սարգսյանին։ Շնորհակալ եմ բժշկուհին, որ մեզ հետ եք և շնորհակալություն հրավերի համար։ Հենց այդ կարծրատիպը կոտրելու մասին խոսենք, հա, ինչպես բժիշկ որոշեցիք դառնալ և հատկապես պլաստիկ վիրաբույժ։ Բոլորը երևի այդ հարցը ինձ տալիս են, բժիշկ դառնալու որոշումը շատ վաղ եմ կայացրել, երբ դեռ երևի թե 3-4 դասարանում էի սովորում, և լավ հիշում եմ, որ 8-րդ դասարանում գնացել էի Միքայելյանի ինստիտուտը, այն ժամանակ ինքը դեռ այսպես էր անվանվում, հիմա Երևանի պետական համալսարանի հիվանդանոցներից մեկն է դարձել, և 8-րդ դասարանում անոթային բաժանմունք ընդեղ կա շատ մեծ, և ես սկսեցի վիրակապություններ անել։ Ես ուզում էի պարտադիր բժիշկ դառնալ, քանի որ ոչ ծնողներս են բժիշկ, և այսպես միայն գիտեմ, որ իմ պապիկիս պապիկը եղել է Երևանի գոսպիտալի հիմնադիրը։ Այո, կան չկար պաստորեն։ Այո, ունեմ այդ իր գովասանագրեր, այսպես հին գրվածքներով, և հիշում եմ, որ հենց առաջ անգամ մտել եմ Միքայելյանի ինստիտուտ, ես արդեն հստակ գիտեի, որ ես դառնալու եմ վիրաբույժ։ Իրականում բոլորը դեմ էին, բնականաբար իմ ծնողները դեմ էին, որ ես ընդհանրապես բժիշկ դառնամ, առավելևս վիրաբույժ։ Իսկ ինչ մասնագետ են իրենք։ Ես հիշում եմ, որ մայրիկս ուզում էր, որ ես պարտադիր դառնամ տնտեսագետ, հայրիկս ուզում էր, որ ես դառնամ իրավաբան։ Իսկ իրենք ինչ մասնագետ են, որ ուզում էին ավելի… Մայրիկս տնտեսագետ է, հայրիկս զարգացման կապերի ղեկավարն էր այն ժամանակ, շատ այսպես հետաքրքիր ծրագրերի ղեկավար էր Հայաստանում, Մուղնի զարգացման կենտրոնի տնօրենն է եղել, և պարտադիր ուզում էին, որ ես շարունակեի իրանց գործը։ Բացարձակապես բժշկության հետ ոչ մեկ կապ չուներ, և ես այսպես շատ վստահ գիտեի, որ բժիշկ եմ դառնալու, ու հիշում եմ, երբ որ ընդունվել եմ բժշկական համալսարան, ոչ մեկ չէր հավատում, որովհետև անցել եմ այդ բալերով բարձր կարծեստով, հենց առաջինը իմ ազգանունն էր գրված, ծնողներս երկար նայում էին այդ ցուցանկներին, արդյոք մեր դուստրն է թե ոչ, միայն այդ օրը հավատացին, որ չէ, ես բժիշկ եմ դառնալու։ Իսկ եղել են օրինակ պահեր, երբ զղջացել եք, որ չլսեցիք ծնողներին, այ կարող է իսկապես լավ տնտեսագետ դառնայի, իրավաբանն էլ վատ մասնագիտություն չէ։ Անկեղծ ասած, այո, իհարկե, պահեր են լինում, երբ որ բժշկի այդ ծանր մասնագիտությունը զղջալ չէ, բայց այդպես մենք կիսահումորով ասում ենք, ախր ինչի բժիշկ դարձանք, այդքան լավ մասնագիտություններ կային, բայց միևնույն է, առանց բժշկության չեմ պատկերացնում իմ կյանքը, եթե ես մեկ օր էլ մնում եմ տանը, կարծես ինձ զգում եմ, որ ես ոչ մի բանի պետք չեմ, անպայման ուզում եմ գնամ վիրահատեմ, չեմ կարողանում, դա իմ մեջ այսպես անընդհատ կա ու կա։ Եփող իրավիճակ։ Պլաստիկ մանավանդ վիրաբուժությունը նաև բացի զուտ բնական հա գիտելիքներից նաև պահանջում է արվեստին մոտ, նաև նկարչական, գեղարվեստական ինչ-որ մոտեցումներ, նաև արարելու, ստեղծագործելու հմտություններ, այնպես կարողացաք այդ երկու ոլորտները միացնել ու դառնալ պլաստիկ վիրաբույժ, որովհետև դուք պետք է շատ գեղեցիկ նաև տարբերակեք գեղեցիկը, որը լղոզված նաև սահմաններ ունի, պիտի կարողանաք նաև տեսնել այս մարդուն այլ իրավիճակում, որը իր համար այդքան էլ այդպես հարազատ չի, և հասկանալ, որ այո, հենց սա է, որ պիտի նրան դարձնի իսկապես լավը, գեղեցիկը և ակնահաճոն։ Այո, համաձայն եմ, պլաստիկ վիրաբուժությունը ինքը կարծես բժշկությունից շատ հեռացել է դեպի գեղեցկության ոլորտ, և ես ժամանակին զբաղվում էի կավագործությամբ, ու շատ էի սիրում կերտել, եկավ այդ կերտելու կարծը, հենց կավից ես ունեմ այդ դպրոցական տարիքում կերտած դեմքեր, հիմա որ նայում եմ, հիմա նույն ձևով աշխատում եմ մարդկանց վրա, այսինքն այն ժամանակ դեմքերը կավից էի պատրաստում, հիմա արդեն այսպես փոխել եմ մատերիալը, դարձել է արդեն կենդանի իհարկե մարդը, բայց ես միշտ իմ ուսանողներին, կլինարդինատորներին ասում եմ, որ պլաստիկան դա արվեստ է, դա բնավ բժշկություն չէ, այսինքն այդ արվեստի զգացումը, այդ ոչ ստանդարտ մոտեցումները, պացիենտները մեր հիվաններ չեն, իրանք առողջ մարդիկ են, որոնք դիմում են պարզապես փոխելով իրանց ինչ-որ մի մարմնամասը, և պետք է շատ լավ հոգեբան լինես, շատ բարձր արվեստագետ լինես ու մի փոքր բժիշկ լինես։
Ի վերջո պետք է մոռանալ, որ մի վնասիր ամենակարևորն է այս դեպքում։ Եթե այսպես շեղվենք, հա, բժշկությունից, մի փոքր նաև խոսենք առանձին Աննայի մասին, ոչ թե բժշկուհի Աննայի մասին, այլ Աննայի մասին։ Ինչպիսին է նա ընտանիքում, ինչպիսին է ընկերների հետ, որտեղ է սիրում հանգստանալ, առօրյան անցկացնել։ Տեսեք, ես այսպես շատ երջանիկ եմ եղել, երևի թե, որովհետև իմ կյանքի հենց ամենասկզբից ճանապարհորդել եմ։ Այսինքն, երևի թե 20 տարեկան էի, երբ որ առաջին անգամ ուղևորվեցի Սիցիլիա բժշկների փոխանակման ծրագրով։ Եվ դրանից սկսվեց այդ անթա ճանապարհորդելու և Աննայի կերտելու ինչ-որ սկիզբը։ Երբ որ ես առաջի անգամ տեսա, թե Սիցիլիայում ինչ է բժշկությունը ու ընդհանրապես ինչքան հետաքրքիր է աշխարհը, երևի այդ տարվանից սկսած ամեն տարի ես ճանապարհորդել եմ և աշխատել եմ այլ երկրներում, ոչ Հայաստանում։ Եվ դա ինձ համար հոբիի պես դարձել է ինչ-որ օգտակարը, հաճելին, բոլորը միասին իրար հետ համատեղելու։ Այո, այսպես Աննան շատ է սիրում ճանապարհորդել, շատ։ Ես սիրում եմ անընդհատ նոր երկրներ գնալ։ Եվ մի անգամ եկել եղել, եթե այդպես մատների վրա փորձենք հաշվել։ Ես աշխատել եմ, երջանիկ եմ եղել աշխատելու Եվրոպայի առաջատար երկրներում, Ֆրանսիայի Փարիզում, շատ լավ կլինիկաներում, Գերմանիայում, Հոլանդիայում, այսինքն կարծես թե բախտ է վիճակվել ամեն տարի նոր և նոր երկրում շատ լուրջ վիրաբուժական թիմերում աշխատելու ու համագործակցելու։ Իսկ հանգստանալ սիրում եմ ավելի այսպես, օրինակ, Հնդկաստանում, Էքզոտիկ, էքզոտիկ վայրերում, բացահայտելու ինձ համար ջունգլիները, էքզոտիկ միջավայրը, անգամ հիշում եմ, երբ բալիկներս 1 տարեկան էին, իրանց տարել էի Ցեյլոն և ամբողջ Ցեյլոնով պտտվել էինք, որովհետև դա լրիվ այլ աշխարհ է, և ես կարծում եմ, որ երեխաներին հենց սկզբից պետք է այդպես դաստիարակել, ցույց տալով, թե ինչքան աշխարհը տարբեր է։ Այսինքն ձեր բնության մարդ կարող ենք համարել։ Ինչ-որ չափով, այո։ Իսկ էքստրիմի հետ ինչպես են հարաբերությունները։ Շատ եմ սիրում էքստրիմը։ Հիմա գուցե մի փոքր քչացել է բալիկների պատասխանատվությունից ելնելով, բայց էքստրիմը իմ կյանքում անընդհատ է, և հիշում եմ իմ ծնձյան ամենալավ նվերն էր, երբ որ ընկերներս ինձ պարապլանով թռնելու այսպես նվեր էին մատուցել, և ես այդ ամբողջ օրը անց էի կացրել Հայաստանյան երկնքով։ Այո, շատ։ Իսկ ամենախենթ այսպես իրավիճակը կամ դեպքը, որ եղել է էքստրիմի սիրահար մարդկանց մոտ, հիմնականում միշտ լինում են այդպես խենթ իրավիճակներ, որոնք ամեն անգամ հիշելիս սիրտը սկսում է ավելի արագ բաբախել։ Ինձ մոտ երևի թե շատ է եղել, որովհետև ուր էլ ես գնում էի, ես միշտ ընտրում էի ամենախենթ այսպես իրավիճակը, և հիշում եմ, երբ մի անգամ ընկերներով գնացել էինք Փարիզ Դիսնեյլենդը, դա Դիսնեյլենդի նույն ամերիկյան կարծես կրկնօրինակն է, և այնտեղ մի հատ շատ խենթ ես կասեի, հիմա էլ երկրորդ անգամ չէի նստի, բնականաբար, ամերիկյան այդ գորկաների շատ ավելի վատ տարատեսակը կա, որտեղ նստում են միայն տղամարդիկ, և հիշում եմ, որ մեր խմբից բոլորը կլոր աչքերով նայում էին ու ոչ մեկ չնստեց։ Երբ որ ես նստեցի, ես հասկացա, որ մի բան այն չէ, որովհետև նստած էին բոլոր պարապած բաքսյորներ, և ես 12-րդն էի, ինքը կապսուլա է։ Չգիտեմ, երևի կյանքս ամբողջությամբ այսպես աչքերից դեմը պտտվել է, որովհետև դու հայտնվում ես, արագացումը այնքան ուժեղ է, դա ավելի վատ է, քան այդ ամերիկյան գորկաները։ Բայց ես այնպիսի հաճույք էի զգում այդ խենթությունից, ու երբ որ իջնում էի, բոլոր այդ տղամարդիկ սփռտնած էին, ընկերուհիս ասում էր, դու այնքան երջանիկ դեմքով վիճար։ Այո, խենթությունները ես սիրում եմ, ու իրանք էլ ինձ են կարծես թե սիրում, ու դրա համար մենք այսպես միասին ճանապարհով գնում ենք այս կյանքով։ Դուք ինչպիսին եք տանեք, ձեր բազմազբախ այսպես օրը քիչ հնարավորություններ է տալիս, հա, ավելի շատ հանգստանալու, ընտանիքի հետ լինելու, մասնավորապես երեխաների հետ լինելը։ Այն փոքրիկ հատվածը, երբ կկարողանաք կտրել աշխատանքից, փորձել այսպես կծմտել ու գնալ դեպի տուն, դեպի երեխաները, ի՞նչ եք սիրում անել։ Ցավոք սրտի, իհարկե, իմ երեխաները համարյա ինձ չեն տեսնում, այսինքն բնական է, որ ցանկացած վիրաբուժի երեխաներ շատ քիչ ժամանակ ունեն։ Արագ են, չէ՞, մեծանում, կարծես ձեր աչքին։ Ահա որ արագ, կրկնակի կան ցանկացած ծնողի, որովհետև ոչ ամեն օր են ինձ տեսնում, և եղել են օրեր, երբ որ ես անցում կացրի վիրահատարանում ու բալիկները բնականաբար զրկված են այդ երջանկությունից ամեն օր իրանց մայրիկին տեսնելու, բայց այդ փոքր ժամանակահատվածը մենք փորձում ենք միասին ստեղծել, շատ հետաքրքիր խաղերով անցկացրել,
ոչ ստանդարտ, օրինակ իմ երեխաները հեռախոսով չեն զբաղվում, ես արգելում եմ, այսինքն մենք փորձում ենք օրինակ ինչ-որ բան կառուցել, ենթադրենք աղջիկաս հետ կարող ենք պիկնիկ սարքել զրոյից, եւ միշտ փորձել եմ երեխաների մեջ դա առաջնայինը լինի, այդ արվեստի բոլոր ճյուղերը, դա նկարչությունը կլինի, արարելը, կամ թեկուս puzzle հավաքելը ընտանիքով, դրա համար այդ քիչ ժամանակը այնքան լավ է անցնում, որ կարծես փոխհատուցում եմ այն պահերը, որ ես իրանց կողքը չեմ շատ ժամանակ։ Իհարկե, անգամ լինում է, որ ես մեկ ամիս չեմ լինում տանը, որովհետև ենթադրեն գտնվում եմ Գերմանիայում գործողման։ Այնուամենայնիվ իմ երեխաների մեջ տեսնում եմ, որ իրանք երջանիկ են, որովհետև փորձում ենք իրանց կյանքը այնպես դասավորել, որ իրանք ստանան այդ եւ սերը, եւ իրանք շրջապատված են եւ տատիկներով, եւ այսպես մեզանով։ Եվ կարծես թե ստացվում է դեռ։ Գուցե մեծանան այլ կարծիք հայտնեն, չգիտեմ։ Մեկ աղջիկ եւ մեկ տղա ունեմ։ Այո, ես ունեմ եւ աղջիկ եւ տղա։ Կարելի ասել երջանիկ մամաներից մեկն եմ, որովհետեւ իրոք բալիկները դա այսպես առանձին աշխարհ է։ Գիտեմ, որ փոքր են, դեռ վաղ է մտածել հետագա, հա, մասնագիտական ուղու մասին, բայց այնուամենայնիվ երբ օրինակ քնած են լինում ու նայում եք իրենց դեպի որ ոլորտն եք տեսնում։ Ես նայն շարունակեն ձեզ։ Ոչ։ Ես միայն գիտեմ, որ իրանք բժիշկ չեն դառնալու, դա միանա։ Չեն դառնալու, որովհետև դուք չեք, հա, դուք չեք ուզում։ Այո, այո, ես չի ուզենա, որ իմ բալիկները անցնեին այն ծանր ուղին, ինչ որ անցել է իրանց մայրիկը։ Հիմա մամային հասկանում եք, չէ՞, որ ասում եք, չէ՞։ Միանշանակ, այո, ես չեմ էլ թույլ տա, ես միշտ ծիծաղում եմ, երբ որ իմ կլինարդինատորները հարցում են, ասում են, դե իհարկե ձեր երեխաները պլաստիկ վիրաբույժ են դառնալու, ես ասում եմ, բացառվում է։ Եվ հիշում եմ մտամատիկ։ Եկեք մեծանան ու երկու ոտքը մի կոշիկ դրած որոշեն, որ չի անպայման։ Մենք միշտ ընտանիքով հիշում ենք, որ ատամատիկին, հա, գիտեք, այդ հայկական ավանդը, թե երբ որ դրվում է ամենի մասնագիտությունները, եւ բնականաբար իմ աղջիկը այսպես իր ձեռքը ինքնստինքյան մեկնեց դեպի այդ բժշկական մասը, այսինքն այդ լսելու սարքը, ես այնքան արագ քաշեցի դա իր ձեռքից, որ այդ կադրերը կան վիդեոյով, եւ բոլորը ծիծաղում էին, ասում էին, թե մաման չի թողի, որ դու բժիշկ դառնաս։ Ես շատ կուզեմ, որ իմ երեխաները ընտրեն ավելի արդիական մասնագիտություն, օրինակ ծրագրավորում, մարքեթինգ, IT, այո, IT ոլորտը, որովհետեւ դա զարգանում է շատ արագ, եւ ես համոզված եմ, գիտության ամենաերևի զարգացող, արագ զարգացող ուղություններից մեկը կարող ենք համարել։ Նա ավելի հետաքրքիր է, օրինակ շատ կուզենամ, որ ավելի արվեստին մոտ լինեն, աղջիկս էսպես իր ամեջ տեսնում եմ դիզայներական, ինչ-որ ինքը շատ սիրում է, այո, ինքը շատ սիրում է նկարել, ինքը շատ սիրում է կուկլաների համար գեղեցիկ զգեստներ կարել, եւ ես կարծում եմ ամեն երեխայի մեջ պետք է տեսնես ինքը ինչին է ձգտում եւ դա զարգացնես։ Ես բնավ այն մայրիկներից չեմ, որ կստիպեմ երեխային բժշկություն ընտրել, հակառակը կփորձեմ հեռու պահել։ Եթե ընտանիքի հետ չէ, ապա որտեղ կարելի է լավ հանգստանալ։ Հանգստանալ ում հետ։ Եթե ընտանիքի հետ չէ, բնական է իմ մոտ երկրորդ տեղում իմ կոլեկտիվն է, որովհետև դա կարծես այսպես երկրորդ ընտանիքն է։ Միանշանակ մենք մեր օրվա մեծ մասը անցենք կացնում մեր բուժքույրերի, կոլեգաների հետ, եւ իրոք իրանք մեզ ընտանիքի պես են դառնում, այսինքն քո բուժքույրը կարծես քո երեխան լինի, քո կոլեգաները փոխարինում են քեզ ինչ որ չափով քո հարազատներին, եւ գիտեք, որ բժիշկներով շատ ենք սիրում այսպես հանգստանալ, այսինքն անգամ գործից դուրս սիրում ենք իրար հետ անցկացնել, եւ բնական է, որ իրանց հետ միանշանակ, նաեւ ընկերներիս հետ, որոնց կրկին շատ մեծ մասը բժիշկներ են, այո, բնականաբար, գուցե եւ տարբեր բուժկենտրոններում ենք աշխատում, բայց դա ոչինչ չի փոխում, եւ շատ-շատ ենք սիրում հանգստանալ բժիշկներով։ Ձեզ խոհանոցում կարելի է տեսնել։ Այո, ես շատ եմ սիրում խոհանոցը, բայց ցավոք սրտի ես չեմ սիրում ստանդարտ խոհանոց, այսինքն ինձ երբեք չեք տեսնի ստանդարտ ինչ որ ուտեստ պատրաստելուց։ Ահա, օրինակ դա պետք է այսպես ինչ-որ մեկի համար պատրաստեմ, որտեղ ինքս դա չեմ ընտրի երբեք, բայց ես շատ եմ սիրում փորձարկումներ, ու սիրում եմ նոր եւ նոր բաներ պատրաստել, այսինքն ինձ համար ավելի հետաքրքիր է նորը փորձել, քան հա այդ տատիկի ռեցեպտը նորից ու նորից ամենուր նույնը եւ նույնը վերարտադրել։ Սիրում եմ խառնել տարբեր խոհանոցներ, քանի որ շատ եմ ապրել Հայաստանից դուրս,
ես կարող եմ վերցնել այսպես Փարիզյան խոհանոցի մի մասը, համադրել հայկականի հետ եւ դարձնել ինչ որ ընդհանուր մի։ Իսկ եթե առանձին վերցնենք, ուրեմն դեպի որ խոհանոցն է կառավել հակված ֆրանսիական։ Ավելի նշ փաճաշակ։ Այո, ավելի այսպես այդպես։ Ես ֆրանսիական խոհանոցը այդպես ինձ համար այո շատ ավելի հոգեհարազատ։ Իսկ մշակութային այսպես տարերը որոնք են ավելի հոգեհարազատ։ Մշակութային տարերը ասելով երաժշտություն, արվեստ, գրականություն, քանդակագործություն, պատմություն։ Այդտեղ ես չեմ տալիս նախապատվությունը։ Իհարկե ես շատ տարված եմ հայկականով, այսինքն ես ու կփորձեմ իմ երեխաներիս էլ ամեն ինչ անել, որ իրանք իմանան եւ մշակույթը եւ պատմությունը։ Կողմեմ, որ հայ երեխան դաստիարակվի հայկական, հայեցի մտածելակերպով, իմանա եւ եկեղեցու պատմությունը։ Այվերջերս այդքան քննարկումներ կան։ Ես կողմեմ, որ երեխան ամեն ինչ իր ազգի, իր մշակույթի եւ պատմությունից իմանա։ Մնացածից ոչ մեկին ես չեմ տա նախապատվություն, բայց ուզեմ իհարկե ավելի լավ։ Այո, իհարկե։ Իսկ վերջին կարդացած գիրքը ձեր ո՞րն է եղել։ Բացի մասնագիտական գրականությունից։ Գիտեք, ես գրքերը անընդհատ եմ կարդում։ Այդտեղ կարծես այդպես անգամ լինում է, որ զուգահեռ երկու գիրք եմ կարդում, եւ ես շատ հետաքրքրված եմ։ Օրինակ հիմա կարդում եմ մի գիրք, որը իմ հայրիկը նվիրել է 10 տարի առաջ, բայց ես չգիտես ինչի իրան այդպես է չկարդացի, այո։ 10 նավակով կովինը կովի, այդպիսի գիրք կա, հետաքրքիր ինքը ընդհանրապես մարդու այսպես տեղության, բացահայտման, առաջմահման մասին է։ Եվ անթատ փոփոխում եմ գրքերը։ Մասնագիտական միշտ չէ, որ կարդում եմ գիրք։ Ես մասնագիտական ավելի շատ ընթերցում եմ կարծես թե էլեկտրոնային ձևով, որտեղ շատ արագ եմ ես կարդում։ Պրակտիկ ձևով եմ դրան հետևում։ Իսկ գիրքը ես սիրում եմ ոչ մասնագիտական, նստել, այսպես այգում, կարդալ, վայելել։ Այո։ Մարդիկ այսպես երկու մասի են, հա, բաժանված արտույտներ եւ բուեր, հա։ Դուք դեպի որ կողմն եք։ Ես ցավոք սրտի բու եմ, բայց մասնագիտությունը սպահանջում է լինել արտույտ։ Էնպես որ ես մի բու եմ, որին ստիպում են լինել արտույտ։ Դա շատ բարդ է։ Երբ աշխատում էինք Գերմանիայի Մարիենգոսպիտալում, այնտեղ մեր բաժինը շատ ունիկալ մի բաժին էր, պլաստիկ վիրաբույժներս պարտավոր էինք ժամը 6-ին լինելու մասնավայրում, որովհետև մեզ մոտ ափխոդ էր, այդպես հա, համայց էր գլխավոր բժշկի, եւ ինքը գալիս էր ժամը 4-ին հիվանդանոց։ Իհարկե երջանիկ տարիներ էին, բայց ասեմ ձեզ, այդ ժամը 5-ին զարթնելու ավանդույթը ինձ ոչնչացնում էր, անկեղծ եմ ասում։ Դա դաժան էր, այո, դա դաժան էր։ Հետաքրքիր է նաեւ, եթե ապրելու հնարավորություն չունենայիք Հայաստանում, այլ տիպված լինեիք ընտրել այլ երկիր, որտեղ կուզեիք ապրել։ Գիտեք, ես ինքս արդեն կողմնորոշվել էի, որ չեմ ուզում ապրել Հայաստանում, եւ վերադարձել եմ Հայաստան շատ այսպես պատահական ձևով։ Այնուհանդերձ ես վերադարձել եմ Փարիզից, բայց որոշումս կայացրել է ապրելու Հոլանդիայում ու հենց կոնկրետ Ռոտերդամում։ Այդ քաղաքը ինձ գերել էր, եւ հոլանդական ընտանիքի ավանդույթները եւ ամենը ես շատ հավանել էի։ Հետագայում իհարկե ցավոք սրտի, այնպիսի ինչ որ այսպես կյանքում երբեք չես կարող չէ պլանավորել, ասում ես, եթե ուզում ես ինչ որ բան պլանավորես, պատմիր Աստծուն եւ նա կծի ծաղի քո վրա։ Եվ ես վերադարձա Հայաստան։ Իսկ հետո արդեն այստեղ ընտանիքս կարծես թե կազմվեց եւ հիմա ավելի քիչ դա ինչ երեխաները, ինչ ամուսնություններ։ Այո, 2011 թվականի մասին է խոսքը, երբ ես աշխատում եմ Երազմուսում, դա Ռոտերդամի այսպես առաջատար հիվանդանոցներից մեկն է։ Եվ ես Լիովին ինձ զգում եմ ինչպես ձուկը ջրում, այսինքն ես իմ ապսեի մեջ լրի։ Այո, ես կարծում եի, որ դա այն երկիրն է, որտեղ ես իրոք կապրեմ։ Չնայած նրան, որ աշխատել եմ երկար եւ Փարիզում եւ Շտուտգարտում, այնտեղ ես չէի ապրի։ Հավատացեք, չէ, մարդիկ երազում են Փարիզը տեսնել եւ այսպես Ռոմը տեսնել, այո, եւ այնտեղ բնակվել։ Ես այնտեղ երկար եմ ապրել, բայց այդ երկրների կյանքը շատ յուրահատուկ է։ Այնտեղ ես չէի բնակվի, իհարկե։ Մենք ավանդույթ ունենք մեր հաղորդման ընթացքում, մեր բժիշկներին տալիս ենք հարցեր, այսպես ասած բլից հարցեր, որոնց պատասխանելիս խնդրելու ենք բացառապես չմտածեք եւ միանգամից ինչ գալիս է, հա, մտքին արագ պատասխանեք։ Փորձեմ։
Խնդրել եմ ասեք այն արտահայտությունը, գուցե բառը, նախադասությունը, որ ձեր օրվա ընթացքում անընդհատ օգտագործում եք։ Օգտագործում մի նախադասություն կա, որը հայրիկից եմ ժառանգել, ցավոք ինքը հիմա ինձ հետ չի։ Ինքը միշտ ասում էր, ռուսերենից հիմա կթարգմանեմ, այն ինչ որ մեզ չի սպանում, то что нас не убивает, делает нас сильнее։ Ես այդ նախադասությունը օրվա մեջ երևի 20 անգամ մտաբերում եմ, ու միշտ նա ինձ հետ է։ Եվ դառնում է սկզբունք, հա՞։ Այո, դա ինձ համար սկզբունք է։ Շատ լավ, սիրելի ուտելիք։ Ստեյքը, անկեղծ ասած, ստեյքը ես դրանով կարողանում եմ կարծիք կազմեմ, տվյալ ռեստորանը կամ տվյալ երկիրը լավն է, թե չէ։ Չափանիշ է։ Ես կարող եմ օրվա մեջ 3 անգամ ստեյք ուտել, եւ ինձ համար իսկ ինչ աստիճանի եփած։ Medium well։ Եվ եթե հանկարծ խոհարարը աստիճանը ճիշտ չի կամ չի համապատասխանում իմ պատկերացմանը, այո, ես այլևս չեմ վերադառնա այդտեղ։ Հայաստանում բոլոր տեղերը փորձել եմ, եւ երբ որ բացվում է նոր տեղ, ես վազելով գնում եմ տեսնելու, ինչ նոր ստեյք եմ պատրաստում։ Դուք ինքդ պատրաստում եք։ Չէ, ցավոք սրտի, ես լավ ստեյք չեմ կարողանում պատրաստել։ Լավ, սիրելի խմիչք։ Գինին եւ դա այսպես երևի վերջին 20 տարվա մեջ չի փոփոխվել։ Ես շատ եմ սիրում գինիներ, կարմիր թե սպիտակ։ Կարմիր եւ կիսաչոր։ Եվ այսպես գինիները նույնպես փորձարկում եւ փորձարկում եմ։ Եվ ցանկացած երկիր ուր գնում եմ, կրկին փորձում եմ իրանց գինիները։ Ունեք երազանք։ Այո, երազանք ունեմ։ Բայց չեմ ասել, չէ։ Փորձը ցույց է տվել, որ երբ երազանքիդ մասին մեկ մարդուց ավել է իմանում, այն չի իրականանում։ Լավ, եթե երբ իրականանա, ես կկիսվեմ հետադարձով։ Խոստանում եք։ Եթե այսպես կարողանայիք այս պահին մի փոքր այսպես հեքիաթային, հա, ժանրից, այն օրինակ եթե ոսկե ձկնիկին հանդիպեք այս պահին, այդ դեպքում ինչ կուզեիք։ Երազանքս։ Որի մասին չեմ կիսում։ Պաստորը պրովոկացիան չկարողացա։ Շատ լավ, ինչից եք վախենում։ Վախենում։ Գիտեք, այդպես վախենում, ես վախեր չունեմ որպես այդպեսին, բայց ինչպես ցանկացած մարդ ունեմ ինչ որ բաներ իմ կյանքում, որ կուզեի չկատարվեին, օրինակ պատերազմներ չլինեին, հա, եւ կորոնավիրուսը մի փոքր նահանջեր, այսինքն մտերիմներին կորցնելու այդ վախը, որի հիմքում ընկած են այս բոլոր իմ թվարկած խնդիրները, այ դրանից ես վախենում եմ։ Սիրելի տոն ունեք։ Այո, որն է։ Ամանորը։ Ամանորը, որպես ստանդարտ բոլորի սիրելի տոնը հենց ամանորն է։ Ես շատ եմ սիրում, օրինակ իմ ծննդյան տարեդարձը չեմ սիրում եւ վերջերս չեմ էլ նշում։ Իսկ ամանորը ես շատ եմ սիրում եւ դա մանկուց է եկել, երբ որ ես բոլորի համար նվերներ եմ պատրաստել։ Հիմա իհարկե ոչինչ չի փոխվել, մարդկանց քանակն է շատացել։ Ես շատ եմ սիրում ամանորը, դե բալիկների հետ էլ դա ես կարծում եմ ես իրոք երջանիկ տոն է։ Հրաշքների հավատում եք։ Շատ։ Ու իմ կյանքում հրաշքները եղել են միշտ ու շարունակվում են, ու ես երևի այդպեսի տարի չկա, որ չասեմ իրոք հրաշքեր։ Այո, շատ եմ հավատում։ Եվ ամենավերջում ինչի համար եք զղջում եւ ինչի համար եք շնորհակալ։ Երևի սկսեմ շնորհակալից, որովհետեւ պոզիտիվ մարդ եմ, միշտ լավ եմ ուզում։ Ես էլ պոզիտիվով ավարտեինք։ Լավ, ինչի համար եմ զղջում։ Մի փոքր զղջում եմ, որ չեմ որ վերադարձել եմ կարծես թե այստեղ, որովհետև ցավոք սրտի ես տեսնում եմ, որ դուրս այն երկրում, որտեղ որ ես կուզենայի ապրել, ես գուցե հասնեի ավելի մեծ հաջողությունների։ Ձեր պատկերացրած բժշկությունը չի այստեղ։ Ոչ, ցավոք սրտի ոչ, ես չեմ կարողանում ստեղծել, դա մի մարդու ստեղծելու հնարավորություն չկա, այսինքն այստեղ համակարգ է պետք փոխել, իսկ ես դա չեմ հասցնի, քանի որ ինձ չի տրված 200 տարվա այսպես կյանք ապրելու։ Այո, զղջում եմ միայն այդ արարքի մասին, բայց քանի որ այդ արարքը բերել է նրան, որ տվել է ինձ այն, ինչ իմ հրաշք, բնականաբար այդ զղջալս երբեք չի լինում, եւ ես կարելի է ասել երջանիկ եմ նրանով, որ այո, ունեմ այդ երկու բալիկներին, ունեմ իմ սիրելի աշխատանքը, աշխատում եմ մի բուժկենտրոնում, որը ինձ թույլ է տալիս եվրոպական մակարդակի բուժծառայություն մատուցել։ Այնպես որ երևի թե միշտ զարթնում եմ ավելի 90%-ով պոզիտիվով, քան զղջալու մտքերով։ Եվ ինչի համար եք շնորհակալ։ Շնորհակալ եմ ամեն օրվա համար, որ ապրում եմ։ Ահա, հավատացեք, ամեն օր ես զարթնում եմ, եւ քանի որ բժիշկ եմ, չէ՞ որ ես տեսնում եմ, որ կան մարդիկ, որոնք չեն կարողանում վայելեն
այսինքն ոչ բոլորն են կարողանում հասնել ինչ որ թեկուզ մի տարիքային շեմի ցավոք սրտի։ Եվ ես ամեն օր որ զարթնում եմ, ես իրոք շնորհակալ եմ, թե իմ մասնագիտականի համար, թե բալիկներիս։ Եվ այսպես շատ հավատում եմ Աստծուն եւ շատ եմ սիրում հայոց եկեղեցիները այցելել։ Առաջ անգամ մենք ընկերներով ամեն շաբաթ-կիրակի նոր եւ նոր եկեղեցիներ էինք գնում, քանի որ գիտեք, որ ամբողջ մեր այսպես Հայաստանով մեկ շատ-շատ են։ Ինչ-ինչ եկեղեցիների պակաս չունենք մենք։ Այո, եւ ամեն անգամ, երբ մոմ էի վառում, ես շատ շնորհակալություն էի հայտնում, որ ունեմ այս ամենը, ինչ ունեմ։ Աստվածաշունչ կարդացել եք։ Այո, իհարկե, կարծում եմ ամեն հայ մարդ կյանքում գոնե մեկ անգամ կարդացել է։ Ես շնորհակալ եմ ձեզ, ձեր այդքան զբաղված օրվա մի մասնիկը մեզ տալու համար։ Շնորհակալ եմ, որ այդքան պոզիտիվ եք, այդքան դրական ունեք եւ այդքան շնորհակալ եք լինելու համար եւ մարդ լինելու համար։ Ինձ համար մասնագիտական եւ մարդկային մեծ այսպես բացահայտում էր։ Շնորհակալ եմ շատ։ Իսկ մեր բոլոր հետևորդներին եւս մեկ անգամ հիշեցնեմ, դուք դիտում եք Առանց Խալաթին, ես Տաթևն եմ Առաքելյան, այսօր բացահայտում էի Պլաստիկ Վիրաբույժ Աննա Սարգսյանին։ Շնորհակալություն ուշադրության համար, կհանդիպենք մի շաբաթ, ցտեսություն։